Firdus Prime Residence, Yerevan, North Ագրաքի անցագետից ռուսական ճամանապաուժերի դուրսբերման որոշումից հետո Ռուսաստանի ճամանապաձ զորքերի Կարքավիճակի մասին հայ-ռուսական պայմանագրի փոփոխություն կամ վերանայում չի նախատեսվում։ Այս մասին հայտարարել են Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչությունից։ Հայաստան-Իրան եւ Հայաստան-Թուրքիա պետական սահմանի պահպանության, Հայաստանի հանրապետության ազգային անվտանգության ծառայության, ճամանապաձ զորքերի մասնակցության, իսկ Հայաստան-Իրան պետական սահմանի հսկիչ սահմանային կետում ծառայությունն ամբողջությամբ Հայաստանի հանրապետության ազգային Համանապատ զորքերի ուժերով իրականացնելու մասին ձերբերված համաձայնությունը պայմանագրի փոփոխություն կամ վերանայում չի նախատեսվում ասված է գերատեսչության պատասխանում Ազգային ժողովում լրագրողների զրույցում Զինված ուժերի գլխավոր штаби պետ Էդվարդ Ասելյանը անդրադառնալով բանակում մահվան դեպքերին ասել է, որ սկսած ամենածած հրաամանատարից Ջոկի հրաամանատարից եւ ըստ աստիճանակարկության յուրաքանչյուր նիշ պատասխանատվությունն ունի այդ նախատեսում է ինքնիշխան տարածքի վերականգնում համապատասխան սահմաներով հարցին վստահ է որ այդպես կլինի եւ հետ կկաշվեն ադրբեջանցիները գլխավոր շտաբի պետը դրական է պատասխանել այդտեսի վտանգներ սպառնալիքներ չկան ներկայ դրությամբ իրադրությունը գնահատվում է սահմաններում հարաբերական ուեն կարող է նախորդ նախարարը նշում էր որ COP 29-ից հետո հնարավոր է ես ներողություն եմ խնդրում Ես որ հարցին պատասխանում եմ, հարցը միշտ վերջս լսեք, հետո այն հենց ինձ հարցնում են։ Դա ասել եմ։ Կա ռազմական էսկալացիայի վտանգ։ Ոչ։ Այս բայ դրության ոչ։ Բաքվում ապորինի պահվող հայ գերիներից նորություն չկա։ Միեդում հայգերիների շահերի պաշտպանն ասում է, հավելում է. «Բաքուն շարունակում է բացեի բաց անորինություններ թույլ տալ։ Կոպից առաջ սпасել որևէ մարտահրավերական Խայլի Ալիևից մասնավորապես գերիների վերադարձի։ Սայյանն ասում է, հնարավոր է, բայց բացառում է, թե այդ ցանկում կլինեն Արցախի ռազմական ռեկոբերացիոն ներկայացուցիչները»։ Ազատումը հավանական է, բայց ոչ նախկին ղեկավարության մասով, առանց դատապարտման ակտերի, ադրբեջանական դիրքորոշումների դատական հաստատման այս անձինք չեն կարող հaireնադարձվել, և քանևոր մեղադրանքները լրացնում ավելացում են, ըստ էության նախագննությունը շարունակվում է, ասում է Սահակյանը։ Ենթադրում է դատավորությունը, կըսկսվեն COP29-ից հետո, terevs չազդելու իր ճեղած ողնակության վրա։ Իրավապաշտպանը կանխատեսում է դատավորությունը 2025-ին ցաննա կարող է մեք նարկել խոսելով հայ-ադրբեջանական միջազգային իրավական վեճերի մասին սահակյանն ասում է արբիտրաժային միջազգային դատարանում բացառապես ադրբեջանական հայցեր են ընդդեմ հայաստանի սրանք նախաձեռնվել են 2023-ից հետո շատ կոպիտ կերպով կարող եմ ասել որ սա մի քանի տասնյակ միլիարդների մասին կարող է լինել բայց որոշակյալացում կարող ենք ունենալ երբ հասունանա համապատասխան փուլը նշեմ որ ժամկետներ կան եւ 24 թվականի IV, նոեմբերին եւ 25 թվականի փետրվարին ադրբեջանը պետք է իր վերջնական հայցերը ներկայացնի եւ մենք դրանից հետո նոր կկարողանանք ավելի առաջական քննարկումներ սկսել սակյանը հավանականություն տեսնում է որ հայական կողմը կարող է հրաժարվել միջպետական գանգատներից քաղաքական ճնշում շահարկումների ներքո իսկ առանց արթարության իրավապաշտպանը հնարավոր խաղաղություն ան հերառնկար ու ուժevական է համարում Արցախում իրականացված էթնիկ զտումների մասին մարդկանց բռնի տեղահանումը միայն հայ-ադրբեջանական դիլյութի հարց չէ միջազգային իրավունքի փորձագետ Ռաֆիի Ֆիլիպ Քալֆայանը պնդում է այս հարցով իրավական եզրակացություն է հրապարակել ասում է անկախ նրանից թե գործողություններից ով է դուժել ադրբեջանը պատասխանատու է միջազգային հանրության առջեի ինչ վերաբերում է հայաստանի պաշտոնական դիրքորոշմանը իրավապաշտվանն ասում է այս հարցում պետության միջամտության անհրաժեշտությունը նույնիսկ parta դից չա Արցախի հարցը միայն հագական հարց չէ universal հարց է ամաշխարհային հարց է եւ պետք է որ աս նկարագրենք որբեսի առարջ չերտանք եւ իրոք ըըը başpanenk et et իրավունքները Իրավապաշտպաններն ասում են Հայաստանի մասնակցությունը Կոփին արդարացված կլինի Մաքի այս հարթակը պետք է օգտագործել հայերին առընչվող խնդիրներ բարձրացնելու համար Այդուհան դեր ցիրավապաշտմաները գիտեն որքան էլ կարևոր է իրավունքի բաղադրիչը միևնույն ժամանակ Ադրբեջանում այս հարցերը դիտարկում են քաղաքական հարթության մեջ լուծումները եւս քաղաքական են Համաձայն նորերը թե ժանցան Հարեվան Վրաստանում շափատորը ընտրության գնաց 2 միլիոնից ավելի քաղաքացի, այսինքն ընտրողների 58.94%-ը 18 քաղաքական ուժ կար ընտրական ցուցակներում։ Թեև դե դիմադիները ահազանգում էին այսպես ասած իշխանական ներտակերցիկների լծոնումների մասին ամեն դեպքում կենտրոնական ներքին հանրազորը គիրակի հրապարակեց հաշվարկի արդյունքները իշխող վ라ցական երազանքսակցությունը քվյաթերտիկների ամբողջական մշակման արդյունքներում խորհրդարանական ընտրություններում ստացել է ձայների մեծամասնությունը 53.92%-ը եւս 4 քաղաքական ուժ կանծնի խորհրան, որոնք հավաքել են փաստացի ձայների 5%-ը 150 մանդատից միայն վ라ցական երազանքին երկրի խորհրաննում բաժի նե հասնում 90-ը Վրաստանի նախագահը հայտարարել է որ չի ճանաչում խորհթարանական ընտրությունների արդյունքները Զուրաբիշվիլին կոչ արել բնակչությունը դուրս գալ փողոց բողոքի ակცია անցկացնել տբիլիսիում խորհթարանի շենքի մոտ Դա տոտալ կեղծիք է Ձեր ձայների տոտալ գողություն մենք դարցանք ռուսական հատուկ գործողության վկաներ ու զոհեր Ռուստանի վերչապետ Կոբախիձեն արդեն կանխել է մոտալուտ վտանգը շշտել նորընտիր խորհրդարանի նիստը կկայանա նույնիսկ այն դեպքում երբ նախագահ իր գործառույթները չկատարի Պերշնական տվյալների հրաապարակումից հետո խորհրդարանը պետք է հավաքվի 10 օրվա ընթացքում, եւ եթե նույնիսկ նախագահը nist չհրավիրի, խորհրդարանը կհավաքվի ինքն իրեն։ Առաջին անգամ վրաստանում ընտրություններն անցկացվել են միայն համամասնական ընտրակարգով եւ էլեկտրոնային տեխնոլոգիաների հաստատման սարկերի եւ ձայների հաշվարկի լայնացավալ կիրառմամբ։ Այս ընտրությունները, թե մրցակից քաղաքական ուժերը եւ թե վրաց հասարակությունը համարում էր ընտրություն ռուսաստանի եւ արևմուտքի միջև, չի կարելի բացառել, որ վիճակը կարող է ոչ ավելի անգամ հքան հասնել ասում է տարածաշրջանի հարցերի փորձագետը մյուս կողմից վստաջ է թե բոլոր ընդդիմադիր ուժերը կհամախմբվեն նախքին արդեն դեպքերը հաշվառնելով դժվար թե ընդդիմությունը այնպիսի բողոքի ալի կարողանա բարձրացնել որ նաև դտанգի արդեն առածա հերազանգի խաղությունը չնայած ընդդիմադիր ուժերը ամենցն գալիս համատեղ գործողություն պլանով եւ շարժվում է նաեւ Վրաստանի նախագահ ծալո մեծ Նուրաբիշ վիլի առաջ քաշված դրսի քարտի այս կզբունքներով այն ամենայնիվ այստեղ իհար մեջ նաեւ կա որոշ հակասություններ առանց ընդիմությանն էլ վրացական իերազանքը կարող է հասնել երազանքին ձևավորել կառավարություն դիրքորոշումն ու պաշտոնական հայտարարություններն էլ այդ մասին են եթե իհարկե փողոցային պայքարը դուրս չգա վերահսկողությունից Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը հայտարարել է, որ Ռուսաստանը վճռականորեն merjumei՝ դեմոգված մեծադրանքները կապված Վրաստանի խորհթարանական ընտրությունների միջամտության հետ։ Մենք կտրականապես մերժում ենք նման մեծադրանքները, դրանք շատ երկրների համար ստանդարտ են դարձել գրեթե անմիջապես Ռուսասանի մեծադրում են միջամտության համար։ Ո՞վ դա ճիշտ չէ, ո՞վ միջամտություն չի եղել մեծադրանքները բացարձակապես անհիմն են։ Լրագրողների ինասել է Պեսկովը, մեկնաբանելով Վրաստանում խորհթարան որտեղ վ라ց ժողովրդի ընտրությունն է Ռուսաստանի վարչապետ Իրակ Լիկոբախիձեն ընդգծել է, որ կառավարությունն ունի արտաքին քաղաքականության կարևոր առաջնահերթություններ եւ բնականաբար նշել է, որ գլխավորը վրաստանի եվրոինտեգրումն է։ Կառավարության ղեկավարը նշել է, որ կարևոր է երկիրը զարգացնել բոլոր ուղություններով, որเปզի մինչեւ 2030 թվականը վրաստանը հասնի եվրոինտեգրման նպատակին, ինչի համար ուս նրա կարգվի հնարավորը Կոբախիձեն այս ամատեքստում կենտրոնացել է տնտեսական աճի վրա եւ ուս նրա, եթե տնտեսական ցուցանիշները համապատասխան չլինեն, ոչ ոք

Եվրահանձնաժողովը եւ Եվրամիության արտաքին եւ անվտանգության քաղաքականության հարցերի գերագույն հանձնակատար Ժոզեբ Բորելը վրաստանին կոչ են արել հետաքննել հոկտեմբերի 26-ի խորհրդարանական ընտրություններում գրանցված խախտումները, բացահայտել եւ վերացնել դրանք։ Այս մասին ասվում է Եվրահանձնաժողովի եւ Բորելի համատեղ հայտարարության մեջ։ Դրանում նշվում է, որ Եվրամիությունը ուրախ դիտել է խորհրդարանական ընտրությունների նախորդող զարգացումներին, եւ Վրաստանի ճյուղավորտը վերջին ամիսներին ցույց է տվել իր հավատարմությունը ժողովրդավարական արժեք ԱՄՆ նախագահի տেকնածու Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ փողնախագահ Հարիսի մտավոր ունակությունները չեն համապատասխանում այն մակարդակին, որն անհրաժեշտ է նախագահ դառնալու համար։ ԱՄՆ նախագահի տেকնածուն առաջին անգամ չէ, որ խոսում է այն մասին, որ Քամալա Հարիսը ցածր IQ ունի, բայց հիմա, երբ ընտրություններին հաշված օրեր են մնացել այս փաստարկը մրցավազքում ավելի քան երբևէ արդյական է դարձել։ Քամալա Իլիա Կատարան կարողությունը թույլ չի տալիս նրան ունենալ ԱՄՆ նախագահ։ Ոչ փոք նրան լուրջ չի վերաբերվում շատ ծածր է հայտարարել է 트րամփը 2022 թվականին հանցագործությունների բացահայտման ցուցանիշը կազմել է 41.8%, իսկ լատենտային հանցագործությունների հայտնաբերման մակարդակը 10.9%։ Բյուջետային հայտի ներկայացման դրամաբանությամբ 2026-ին կբացահայտվի հանցագործությունների 50, լատենտային հանցագործությունների շուրջ 12%։ Ներքին գործերի նախարարությունը ներկայացրել է 105 միլիարդ դրամի բյուջետային հարկ, որը 2024 թվականի համեմատ ավելի է 13.9 միլիարդ դրամով։ Ըստ փոխնախարար Սարգսե անիսա tool-ը դուք էլի արդյունավեկ պայքար մղել հանձավորության դեմ Հանապետությունում գրանցված հանցագործությունների ընդհանուր թվանակի նվազում ունենք որպես այդմիսին եւ նվազել է 4.8%-ով գրանցված 28269 դեպքերի հիմնական բաժինն ընկնում է ոչ մեծ եւ միջին ցանցական հանցագործությունների եւ եթե հաշվի առնենք ընդհանուր համաշխարհային պրակտիկան այս մասով Հայաստանի Հանրապետությունը այս տեսանկյունից բավական լավ դիրքերում է գտնվում որովհետեւ ցաների եւ առանձնապես ցաների հանցագործությունների կշիռը ընդհանուր հանցավորության մակարդակի մեջ կազմում է շատ փոքր տոկոսայնություն Ներքին գործերի նախարարությունը նախատեսում է 5.9 միլիարդ դրամ հատկացնել կապիտալ ծախսերին, մասնավորապես ոստիկանության գվարդիայի քրեական ու համայնքային ոստիկանության համար աննրաժեշտ նյութատեխնիկական բազան ապահովելու համար։ Ըստ փոխնախարարի Արրած Վերազինյանը, ոչ մի բարեփոխում արդյունք չի տա։ Պատգամավոր Լիլիթ Ստեփանյանը նկատեց Երևանում, հանցագործությունները կատարվում են հատկապես երկրորդային փողոցներում։ Փոխնախարարից հետաքրքրվեց թե ինչու բարեկներ այդ հատվածներում գրեթե չեն լինում ժստակ սխեման ունեն նրանք օրինակ որևէ վարչական տարածքում այցեր կատարելու մասին թե իրենք են entrun որտեղ լիներ։ Մենք էլ ենք նկատում որ մեքենաների պակաս կա, բայց որոշտեղ է նկատում ենք որ ոչ թե մեքենանն է պակաս կա, այլ այլ entrankային տրանսպորտային միջոցներով եւս հնարավոր է իրականացնել process-ը, օրինակ մոտոցիկլերով։ Սարգսյանը հայտնեց, որ պլանավորում են բյուջետային հատկացումներով ձեռք բերել 67 էլեկտրամոբիլ, որը գրեթե կլուծի մատնանշված խնդիրը։ Փողնախրաըը հայտնեց, որ ընդհանուր 331 դեպքով ունև ճանապարհ տրանսպորտային պատահարների տիպը։ Մեկ այլ պատգամավոր հայտնեց, որ varoortները չեն հետևում քարսիտ ունենալու պահանջին։ Ասած, բազմաթիվ են դեպքերը, երբ երехаները երթևեկության ընթացքում նստած են varortի կողքին։ Ամեն երկրորդ մեքենա դիմացը երехаն նստած է, չասեմ, որևէ, որևէ որև կանոն չբախտանելով։ Ինչ ենք անում ենք, որպեսզի ապահովենք երեխաների լվացուցն։ Առաջիկայում մենք Թեսալոնիկանով սարկերի միջոցով արձանագրումների, այսպես ասեմ, ծավալայնություն ենք ընդլայնելու, ամրագրելու ենք օրինակ ամրագոտիների չամրակապված լինելու դեպքերը կամ ծխախոտի օգտագործման դեպքերը կամ հերրախոսային միջոց օգտագործելու դեպքերը եւ կարծում Քարսիթային միջոցներից է որը որ կարող է ակնհայտորեն ընկնել այդ դաշտում Անդրադառնալով միգրացիա եւ քաղաքացիության Հանրապետությունում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի ցուսանիշները 2024 թվականի առաջին կիսամյակում նվազել են անցած տարվա ցուսանիշների համեմատ։ Այս մասին Ազգայն Ժողովում 2025 թվականի պետբյուջեի կնմարկման ժամանակ հայտարարել է ֆինանսների նախարար Վահանիսյանը։ Այնուամենայնիվ, ինչպես նշել է նախարարը, աշխատավարձերի եւ աշխատագիտների թվի ցուսանիշներում վերջին ամիսներին նկատվել են կայունացման դիտումներ, եւ մենք հուսով ենք, որ հաջորդ տարի այդ թվում մեր որոշումների ինչպես նաեւ աջակցության ծրագրերի արդյունքում կհաջողվի նկատելի աճ ապահովել այս ոլորտում ասել է հովանիսյանը աճը ըստ աչ նրա նախատեսվում է ապահովել նաև իհաշիվ նոր ներդրումների եւ զարգացման Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը իր Facebook-յան էջում գրառում է առել նշելով որ Երևան քաղաքում հասարակական տրանսպորտի շարունակական զարգացման ուղղորդների համար ավելի հարմարավետ եւ ապահով երթեւեկություն ունենալու ու համար միջակայություններով աշխատանքներ են իրականացվում Երևանում տրանսպորտի շարունակական զարգացման համար ձեռք են բերվել 171 նոր ավտոբուս եւ 15 նոր տրոլեբուս ավելացնում են նաեւ ավտոբուսային գծերը տեղադրվում են նոր կանգառասրահներ միասնական տոմսային համակարգին սահուն անցնելու նպատակով 2022 Հետևակնի նոյեմբերի 1-ից տրանսպորտի վճարման հարցում փոփոխություններ են սպասվում։ Մենք ուզում ենք Երևան քաղաքում ունենալ շարունակական զարգացող հասարակական տրանսպորտ եւ գնում ենք այդ ուղությամբ։ Պետական եկամուտների կոմիտեն հայտնում է, որ Պեկ Պաշտոնական Կայքում հրաπαրակվել է 2024 թվականի հունվար-սեպտեմբեր ամիսների ընթացքում հազար խոշոր հարկվճարողների կողմից վճարված հարկերի և վճարների վերաբերյալ տեղեկությունը։ Հազար խոշոր հարկվճարողների կողմից 2024 թվականի հունվար-սեպտեմբեր ամիսների ընթացքում պետական բյուջեին ընդհանուր արժման վճարվել է ավելի քան 1 տրիլիոն 323 միլիարդ 205 միլիոն դրամ։ Հարկային մարմին կատարած վճարումների գումարը կազմել է ավելի քան 1 տրիլիոն 90 5 միլիարդ 131 միլիոն դրամ, իսկ մաքսային մարմին կատարված վճարումների գումարը ավելի քան 228 միլիարդ 74 միլիոն դրամ։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը կրկին առաջինն է 1000 խոշոր հարկատունների ցուցակում։ Հոկտեմբերի 27-ին Մայրաքաղաքում Միքայել Չայլախյան փողոցի 125 կոտրակ 1 տանը պայթյունի զանգել է ծրագ ու ուճող նկատվել։ Ահազանգով ժամանել են հրշեջները ոստիկանության Բարեկայնտերայության Երևան քաղաքի գենդի երկրորդ գումարտակի երրորդ վարտի բարեկները։ Ժամանեց նաև ոստիկանության կենտրոնական բաժնի օպերատիվ խումբը՝ ղեկավարությամբ պետ Երևան Նիկոյանի։ Բարեկները մեծ թվով մեքենաներ են տարանել, որտେսի հրշեջները կարողանան աշխատել։ Հրշեջներն էլ մարելով գրակահատակին հայտնաբերել են տղամարդու այրվածքը։ Ոստիկաններն ու քնիչն են եբարձելեն, որ մահացածը 62 տարեկան Գագիկ Թներ։ Շામանելեն Երևանի Շտաբոկնության բժիշկների հերթապախումը, Գազպրոմ Արմենիա, Տրանսգազ եւ Երևանի ԳԳՄ-ի ծառայողները։ Տան սեփականատերը սակայն հայտնել է, որ բնականանա գազաֆիկացված երբևէ չի եղել։ Շામանելեն նաեւ Հայաստանի էլեկտրակայան ցանցեր ըն Նույն օրը հردեհը հրդեհը բռնկվել Գյուլբենկյան փողոցի 34 շենքի առաջին հարկում գործող հացի ֆրիպա հեստային հաստատություն։ Օպերատիվորեն ժամանել են հրշեջ քարարանների մեքանի մարտական հաշվարկ, տեղում հայտարարվել է հրդեհի բարդության բիս մեգաստիճան։ Բարեկները մեծ թվով մեքենաներ են տարանել, որտեși հրշեջները կարողանան աշխատել։ օպերատիվ են գործել նաև Երևանի Շտապոգնության բժիշկների երկու խում Պոստիկանության բարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի 4-րդ գմարտակի առաջին վարչտի բարեկները։ Օպերատիվ են ժամանել նաև Գազպրոմ Արմենիա, Տրանսգազ Երևանի գկմի աշխատակիցները, սակայն ըստ նախնական եւ հավաստի տեղեկությունների գազի արտահոսք տեղի չի ունեցել։ Հաշեջները չնայած դժվարություններին արա կանխել են գրակի տարածումը։ Նրանց աշխատանքը ղեկավարում էր Երևան քաղաքի ֆրկարական ղարաբչության պետը՝ Տուժաց Չկա։ Պարզվել է, որ փողը գազաֆիկացված չէ, տեղում էին նաե ոստիկանության արաբգիրի բաժնի պետն ու բաժնի պետ, պետի օպերատիվ գործով տեղակալը։ Օկտեմբերի 27-ին սպանություն է տեղի ունեցել Մայրաքաղաքում ոստիկաններն ու ապարեկները Ներքին Շենգավիթ փողոցի տներից մեկում։ Հայտնաբերել են նույնտան 72 տարեկան բնակչուհին։ Մահվան պատճառն ուս դա բժշկի նախնական յեզրակացության դեմքին եւ գլխին ստացած բազմաթիվ հարվածներն են։ Տեղում էր ոստիկանության Երևան քաղաքի վարչության պետ Սևան Քոչարյանը։ Օպերատիվորեն ժամանել էին ոստիկանության ապարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի առաջին ու մարտակի երկրորդ վարչի ապարեկները։ Կaskadiala spanvati vortiner 39-a miada David, te vostikannern u parekner ta ketkherov haytnaverelen neran. Verchinu spanutyun katayelu kaskadankho permane yentarkvel u teghapokhvel vostikanutyan Shengavit'i bazhin, vor teghits'el nergaytveles Shengavit'i khnchakam bazhin. Իսկ հոկտեմբերի 28-ին արիghtվածային դեպքի տեղի ունեցել Մայրաքաղաքում հաղթանակ զբոսայգում հայտնի արևի կար հեշտական լճակում տղամարդու դի է հայտնաբերվել Տեղում էր ոստիկանության Երևան քաղաքի վարչության պետ Սևան Քոչարյանը ժամանել էին ոստիկանության բարեկային ծառայության Երևան քաղաքի գրդի 3-րդ գումարտակի առաջին վարչի բարեկները Տղամարդու դին դուրս բերելու համար էլ ժամանել էին ֆրկար ծառայության հատուկ նշանակության ֆրկարական աշխատանքների իրականացման կենտրոնի թիմ 1 ֆրկարական ջոկատից Դեպքի վայրն ժամանել ռազմական քանաքեր զեյթունի բաժնի օպերատիվ խումբը բաժնի պետ արտակ ասադրյանի գլխավորությամբ քանաքեր զեյթունի քնճական բաժնու նախաձեռնվել է քրյական վարույթ մանրամասները բարձվում են Օկտեմբերի 26-ին 24-ամյա Էլեն Իսրայելյանը Բենվեյով Մազմանյան փողոցի շրջանաձև խաչմերուկի մոտ բախվել է բազալտեե զերակարերին, անցել կանայցանց զանգվացի վերայով բախվել երկաթե էլեկտրասյանն ու հայտնվել երթևեկելի կողմում։ Էլեն Իսրայելյանին հոսթիկանության բարեկային ծառայության Երևան քաղաքի գտնվող 3-րդ երոր գումարտակի 2-րդ վարշտի բարեկները հայտնաբերել են ջարդունի վերացված մեքենայից դուրս անգիտակից։ Այսուհետ՝ աջակող քաղաքացիների ու բժիշկների օգնությամբ նրան վերակենտանացման բաժանմունքում դիտակցության չգալով մահացել է։ Վիրավորներին առաջին օգնությանն հասել քաղաքացիները օպերատիվ օնեն ժամանակ ֆրկարաճարացյան Երևանի թիվ 7-րդ շեչ ֆրկարական ճոկատի ֆրկարարները, Երևանի շտաբօգնության բժիշկների հերթապախումը։ Տեղում էր ֆրկարաճարացյան տնորենի տեղակալի է Գոր կարապետյանը։ Բարեկները ս համանազա դրենքն՝ տարածված իսկ ավտոմեքենան ինչպես տեսնում եք վերացել է մետաղի ջարդունի։ Օկտեմբերի 27-ին Եղվարտ աշտարակ ճանապարհի հատվածի բաժանարար գոտու կամրջի հարևանությամբ ավախվել են Toyota-ն եւ Opel-ը։ Չորս հոգի տեղափոխվել են Արմենիա բժշկական կենտրոն։ Վիրավորներին առաջին օգնության են հասել քաղաքացիները Toyota-ի վարորդը օպերատիվ օրեն ժամնաց Եղվարտի Վանդանոցի շտապօգնության բժիշկների հերթապահ խմբերը, ինչպես նաեւ ոստիկանության բարեկայ ինտերակցիա կոտայքի մարզի գումարտակի երկրորդ վաշտի երկրորդ դասակի բարեկները։ Կովկասները նշում էին նաեւ որ վիրավորներից երկուսին հիվանդանոց են ուղեկցել Փարեկայն ծառայության կոտայքի մարզի գումարտակի հրամանատարի տեղակալ Լևոն Բադալյանն ու գումարտակի ծառայության տեսուչ Կարլեն Բաղյանը։ Դեպքի վայրն ժամանել նաև ներքին գործերի նախարարության բրկար ծառայության ղեկավար Թի հրշեջ փրկարական ջոկատից մեկ մարտական հաշվար հրշեջ փրկարաները հոսանքազերկել են ավտոմեքենաները։ Նույն օրը Արինջ գյուղի տեպի ձորակմուտ տանող ճանապարհ հատվածում կամուրջի վրա բախվել են Hyundai-ը Landran-ն եւ BMW-ն։ Hyundai-ին հայտնվել էր կամուրջի բետոնե ապստամիջ հատվա վրա, իսկ BMW-ն massam փակել էր երթևեկելի գոտին։ Երկու հոգի այդվում մեկ հղիմ արմնական վնասվածներով տեղափոխվան ծուր բրիկո լուսավորիջ բժշկական կենտրոն։ Վիրավորներին առաջին նոխուսցան են հասել քաղաքացիները օպերատիվ են գործել շտապօգնության բժիշկներն ու փրկարարները, ինչպես նաեւ ոստիկանության բարեկային առողջության գոտակի Մարզի գումարտակի երկրորդ վ հոկտեմբերի 26 43-րդ ամյա Աբարոյանը فولսվագենով Երևան-Սևան N4 ճանապարհից դեպի Ծաղկաձոր ընթանալիս դուրս եկել երթավեկելի գոտուց բախվել երկաթ արկելապատնեշներին կոտրել դրանք։ Մի քանի մտույց շրջվելով հայտնվել դաշտում։ Բարոռտն ու նրա 52-րդ ուղևորը տեղափոխվել են Հրազդան բժշկական կենտրոն։ Նրանք հարազատ եղբայրներ են։ Վիրավորներին առաջին օգնության են հասել քաղաքացիներն ու օպերատիվ անջամնաց Հրազդան բժշկական կենտրոնունի շտապոխության բժիշկների հերթապահ խումբը։ Կոտայքի մարզի Գումարտակի պարեկները Գումարտակի հրամանատարի տեղակալ Լևոն Բադալյանի Գումարտակի ցարայության տեսուչ Գարլեն Բաղյանի եւ օրվա պատասխանատու Դասակի հրամանատար Արմեն Աբետիսյանի ղեկավարությամբ Բաղյանն ու Աբետիսյանը ինձ հասած աշխատակիցներով վիրավորներին ուղեկցել են հիվանդանոց Իսկ հոկտեմբերի 26-ին 25-ամյա Գագիկ Դավթյանը Եղվարթ քաղաքի սկզբնամասում գործող Բենզալեցականում 5 կիլոգրամանոց գազաբալոնը լիցքավորելուց հետո դրել է Մերսեդեսի Բեռնախցիկը։ Շարժիչը միացնելուն պես գազի հոտը զգացել իջել է մեքենայից, նկատել է Բեռնախցիկից դուրս եկող ծուխը։ Բացել այնինչի թել առաջացել է գրակի ቦץ ու արագ տարածվել մեքնային։ Գրակի տարածման դեմ փորձել են պայքարել Բենզալեցականի աշխատակիցներ օպերատիվորեն ժամնած Եղվարթի Շեչփր կարական աូតומացնան ամբողջությամբ վերասվել է մոխրակույտի օպերատիվ են գործել նաև ներքին գործերի նախարարության ռազմականության բարեկային ծառայության կոտայքի մարզի գումարտակի բարեկները Օգոստոսի 25-ին Mercedes-ը Թբիլիսյան խճուղում բախվել է Benzata-ի Բեռնատարին, ապա 5 կայանված Nissan-ների։ Տուժած չկա։ Օպերատիվները ժամանել են Ոստիկանության Բարեկային ծառայության Ելվան քաղաքի գնդի երկրորդ գումարտակի բարեկները։ Ճանապարհական տեղեկությունների ըստ՝ արի մեղավորը եղել է Mercedes-ի վարորդը։ Ձեթքի վարի հարավանցում աշխատողներին ու բնակիշները խնդրում են օպական մարմիններից պաշտպանեն, որովհետև վերջապես Այս ճանապարհ հատվածում տեղադրվում Արագաչապ։ Ինչը հաստատ զսպաշապիք կլինի որոշ բայ վարորդների համար եւ հոկտեմբերի 21-ին Ղեղարքունիքի դդմաշեն բնակավայրի 5-րդ փողոցից անհայտ անձ կամ անձին կարեվանգելային 65-ամյա Հովիկ Սուքիասյանի Հյունդայելիսնը ժամանել էին ոստիկանության Սևանի ճանապարհի պետն ու ճանապարհի պետի օպերատիվ գծով տեղակալը բնակիչը հայտնել էր որ մեքենան կայանված է եղել բանալիներն էլ վրան մի քանի օրվա ընթացքում Սևանի ոստիկաններն ու քնիչները մոտ 70 կիլոմետր անցել են ոտքով 150-ից ավելի տեսախցիկ ուսumnասիրել աիցելել մի քանի ջնում եւ քնճական բառնո մոապարատիվ տեղեկություններ են ստացվել ու արևանգված Hyundai Elisa-ն հայտնաբերվել է Մայրաքաղաքի Բաբաջանյանի երկու շենքի մակում։ Տեղում աշխատում է քնճական խումբը Սևանի քնճական բաժնի հատկապես կարևոր գործերով հավաք քննիչի գլխավորությամբ ինչպես նաեւ Գեղարքունիքի ֆորսա քրայ գետը։ Սեփականատերը մի քանի մետրից ճանաչել է մեքենան։ Մենք հույսով հավատում ենք։ Բայց հավատում եի որ անկեղծ ասեմ, անկեղծ ասում եմ, թե մեր Սևանի բաժնի աղբերների առrayողների աշխատողների թեզեր Պոստիկանությունն ու քնչական բաժինն են ձեռնարկում են միջոցառումներ՝ པարզելու ով կամ ովքեր են մեղնամ բերել ու կայանել բաբաջանյան երկու շենքի մակում